Պարոն Խուդաթյան, օրինակ, դուք ցուցակում կաք, ձեզ ինչու պետք է ընտրի, օրինակ, Քաղաքացիական պայմանագրի անդամը կամ ձեր կուսակիցները, ինչ արժանիքի համար ձեզ պետք է ընտրի։ Նախ կարծում եմ, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակում բոլորն էլ արժանավոր մարդիկ են, այս կամ այն կերպ այս ընթացքում ծառայություն են մատուցել եւ Հայաստանի Հանրապետությանը եւ ակտիվ ներգրավված են եղել կուսակցական աշխատանքներում։ Ես եւս կուսակցության հիմնադիր անդամ եմ, կուսակցականի կարգավիճակով աշխատել եմ Արմավիրի քաղաքապետ, կարծում եմ վատ չեմ աշխատել որպես Արմավիրի քաղաքապետ, հետո կարճ, բայց աշխատել եմ Արմավիրի մարզպետ, հիմա էլ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարություն եմ աշխատում։ Սա եւ աշխատանքի գնահատականը կարելի է լինել, համարել, եւ նաեւ նախկինում իմ ստանձնած առաջնորդության պրոցեսի շարունակություն, այսինքն Քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատվիրակները կուզեն, որ ես էլ լինեմ առաջնորդների այն ցուցակում, ովքեր առաջիկա ազգային ժողովի ընտրություններում կուսակցությանը կառաջնորդեն դեպի հաղթանակի։ Կարծում եմ այդ տրամաբանությամբ ես առնվազն այդ հարցերը բոլորը քննարկման ենթակա հարցեր են, ես չեմ կդժվարանամ հիմա պատասխանել, որովհետև եթե 2 տարի առաջ ասեին, օրինակ, ես ինձ նախարարի կարգավիճակում տեսնում եմ, այդ ժամանակ էլ էլի չէի պատասխանի։ Բայց ո՞րն է այդ նախարարի պաշտոնը։ Ոչ, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի պաշտոնը ինքը հետաքրքիր պաշտոն է, Հայաստանի Հանրապետության նաեւ ծանր, Հայաստանի Հանրապետության ենթակառուցվածքներին եւ ոչ միայն ենթակառուցվածքներին, մեր նախարարության համակարգման ոլորտում պետության համար կարևոր բազմաթիվ ոլորտներ են եւ ես ուրախությամբ եմ կատարում իմ աշխատանքը նաեւ այս կարգավիճակով։ Այս նոր ներդրված մեխանիզմը հնարավոր է վարակիչ լինի այլ կուսակցություններում։ Գրեթե բացառում եմ, որովհետեւ սա ժողովրդավարության օրինակ է, եթե սա ցանկություն ունենային կուսակցությունները, ապա նախկինում 90-ականներից սկսած դաշտը բաց էր եւ իրենք կարող էին այս մեխանիզմը ներդնել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ բազմաթիվ կուսակցությունների ցուցակ գրել են եւ գրում են 1-2 հոգի մի աշխատասենյակում փակված, ես գրեթե բացառում եմ, որ առնվազն խոշոր կուսակցությունների մասով այսպիսի որոշում կայացնեն, սա քաղաքացիական պայմանագրին բնորոշ որոշում է։ Եվ ի միջիայլոց ես կարծում եմ նախորդ շրջանում մեր քաղաքական հաջողությունների զգալի մասը պայմանավորված է եղել եւ այն թափանցիկությամբ, այն ժողովրդավարությամբ եւ թիմում միմյանց հանդեպ այն վստահությամբ, ինչի ականատեսը նաեւ այսօր ենք այս պրոցեսի արդյունքում։ Պարոն Խուդաթյան, նախօրեին մի ձայնագրություն տարածեց Քննչական կոմիտեն Վաղարշապատի ընտրությունների վերաբերյալ, եւ ընդդիմադիրների կողմից դա մեկնաբանվեց, որ առաջիկա ընտրություններից առաջ իշխանությունների ձեռամբ փորձ է արվում ճնշումներ բանեցնել, ինչպես կմեկնաբանեք այս Խայտառակ ձայնագրությունները, իր բովանդակությամբ խայտառակ, որովհետև 2025 թվականին, 2026 թվականին Հայաստանի Հանրապետությունում, կներեք իմ արտահայտության համար, բայց ձայնագրությունից պիտի մեջբերեմ, հայհոյանք դնելով քաղաքացուն ընտրության տանել պարտադրելը, դա սրիկայություն է, ապաքաղաքական է եւ հանցագործություն է, եւ դա պետք է արժանանա գնահատականի եւ իրավական եւ քաղաքական։ Տեսել եմ նաեւ այն մեկնաբանությունները, որ ընդդիմադիր դաշտը անում է, թե ընդամենը քարոզչական պրոցես է եւ մարդկանց քարոզարշավ են արել։ Ես կարծում եմ, որ այդ ձևի քարոզարշավ, հա, այդ բառապաշարով, այդ մեխանիզմով, ձայնագրության մեջ ասում է, ես կանգնած նայում եմ, ով ում ընտրեց, մի քաղաքացու ասում են կգնաս կընտրես, ես քո հետևից կմտնեմ, կտեսնեմ, օրինակ, պարոն Մեխակյանի քվեաթերթիկը կա այդ արկղի, աղբարկղի մեջ, թե չէ։ Այսինքն հստակ ուղղորդող պրոցես է ամենավատ ձևի լկտիությամբ եւ հայհոյանքներով համեմված, բայց ես նաեւ ուրախ եմ այն առումով, որ Վաղարշապատցին մինչեւ ձայնագրություն, այսինքն ձայնագրություն պետք չէր Վաղարշապատցուն հասկանալու համար ինչն է ընդդիմության էությունը Վաղարշապատում, եւ ինքը ընդդիմությանը արժանի պատասխան տվել է եւ հիմա ընդամենը ընդդիմադիր ավականու կարգավիճակով իրենք հնարավորություն ունեն առնչվել համայնքային կյանքի հետ, իսկ պատկերացնեք, եթե այդ մարդիկ դառնային իշխանություն։ Բայց օրինակ ասում եք, այդպես եք արտահայտվում, օրինակ Սամվել Կարապետյանի ղեկավարած այս ուժեղ Հայաստանն է, Հայաստանն էլ վստահ են, որ իրենք են մեծամասնություն կազմում։ Ընտրության արդյունքները ցույց կտան, 2021-ին էլ Ռոբերտ Քոչարյանն էր վստահ, որ իշխանություն ինքն է կազմելու, տեսանք արդյունքը, ընդդիմությունը Վաղարշապատում էլ էր վստահ, որ իրենք են լինելու իշխանություն, այնտեղ էլ տեսանք արդյունքը, 2018-ին էլ, 2018-ին էլ Սերժ Սարգսյանն էր վստահ, որ երրորդ ժամկետը կհաջողի իր մոտ, դրա արդյունքն էլ տեսանք։ 2026 թվականի ընտրություններին մենք գնում ենք հաղթելու տրամադրվածությամբ, որովհետև մեր թիկունքում եւ արված աշխատանք կա եւ ամենօրյա ինտենսիվ շփումներ կան բնակիչների հետ, չկա այլ քաղաքական ուժ, ով ավելի մեծ ինտենսիվությամբ է շփվում բնակիչների հետ, քան քաղաքացիական պայմանագիրը թիմերում, տեղերում, կառավարությունում, ազգային ժողովում, եւ մեզ այդ շփումների վստահությունը ցույց է տալիս, որ մենք գնում ենք ընտրությունները հաղթելու ճանապարհով։ Այն ճանապարհը, որը Երևանում եւ Գյումրիում եղավ։ Այն ճանապարհը, որը 2021-ին Հայաստանի Հանրապետությունում եղավ, 2018-ին Հայաստանի Հանրապետությունում եղավ, նախորդ տարի Վաղարշապատում եղավ։ Մամուլի տեղեկություններով, պարոն Խուդաթյան, այդ բաց ձայնագրությունների վերհանելու կամ դրա քավորը Արգիշտի Մեղրակյանն էր։ Դուք եւս ակտիվ ներգրաված եք այդ ընտրություններում։ Հնարավոր է ձեր փոխկապ Պարոն Մեղրակյանին ես եմ Պարոն Մեղրակյանին ես եմ ուղարկել ձայնագրությունը, առնվազն իր ռեակցիայից հասկացել եմ, որ ինքը այդ ձայնագրությունը չէր տեսել, ես էլ ձայնագրությանը ծանոթացել եմ մամուլով, ինձ ճիշտն ասած ընտրություններից հետո հետընտրական այս հարցերը այդքան էլ չեն հետաքրքրում, ես էլ պարոն Մեղրակյանն էլ զբաղված ենք մեր աշխատանքով, բայց նաև իրավապահ համակարգին շնորհակալ ենք հետևողական աշխատանքի համար, որովհետև այսպիսի դեպքերը կանխելով մենք պիտի հաջորդ ընտրություններին բացառենք նմանօրինակ լկտի, հանցավոր եւ ապաքաղաքական պահվածքը։ Եվ մի ոլորտային հարց, պարոն Խուդաթյան, շատ է քննարկվում ամեն դեպքում մոդուլային, այսպես ատոմական կառուցելու համար ի վերջո Հայաստանի իշխանությունը ում է առավելություն տալիս։ Որոշակի արդեն պայմանավորվածություն կա, որովհետև 6-ի այցից հետո տպավորություն էր, որ հենց Միացյալ Նահանգներին է դա վերապահվել։ Հարգելի գործընկերներ, հարցին մենք հրապարակային ենք պատասխանել եւ ես եւ Հանրապետության վարչապետը, ես նաև ներկայացրել եմ ձեզ մամուլի ասուլիսի ժամանակ, որ մենք 2025 թվականի ընթացքում ընտրել ենք ինչ տիպի ատոմակայան ենք ցանկանում ունենալ Հայաստանում, դա մոդուլյար տիպի ատոմակայանն է, իսկ ինչ տեսակի եւ ինչ մոդելի ատոմակայան ենք ուզում ունենալ, մենք այդ հարցում չենք շտապում, ուսումնասիրում ենք մեր ունեցած առաջարկները, այդ թվում նաև Միացյալ Նահանգների կողմից, բայց ոչ միայն, Ռուսաստանի Դաշնությունն է առաջարկ արել, մենք ուսումնասիրում ենք բոլոր առաջարկները, որոնք մենք ստացել ենք Միացյալ Նահանգներից, Ռուսաստանի Դաշնությունից, Կորեայից եւ նաև Չինաստանից, նաև Ֆրանսիայից։ Որոշում կկայացնենք բազմաթիվ հանգամանքներ հաշվի առնելով։ Ես կարծում եմ, որ ժամանակակից աշխարհում վտանգավոր ատոմականներ չկան, մասնավորապես այդ երկրները, եթե իրենք իրենց երկրներում են տեղակայում կառուցում ատոմականներ, ապա վտանգավորության հարց օրակարգում չէ։ Ինչու մոդուլային, որովհետև այն մեզ լրացուցիչ ճկունություն է տալիս կառավարել մեր էներգահամակարգը։ Նախորդ տարվա ընթացքում արևային կայանների ծավալի էական ավելացումը բերել է նրան, որ մենք շատ հաճախ մեր հիմնական հզորությունները, ներառյալ Մեծամորի ատոմակայանը, ստիպված ենք եղել իր արտադրողական ծավալից էական նվազ ծավալով էներգահամակարգում պահել, այլ մոդուլային ատոմականը մեզ հնարավորություն է տալիս շատ ավելի ճկուն լինել կառավարման պրոցեսում, ինչը եւ անվտանգային հարց է մեզ համար, եւ էներգահամակարգում կայունություն ապահովելու հարց է, եւ հենց այդ է ընկած մոդուլային ատոմական ընտրելու մեր մտքին։ Պարոն Խուդաթյան, դուք խոսում եք ժողովրդավարությունից, բայց բանակում հոգևոր ծառայությունը լուծարվելուց հետո քահանաները ահազանգում են, որ գեներալները միջամտում են հոգևոր ծառայությանը, իրենց սենյակ կանչելով եւ քաղաքական հարցեր տալով։ Դավանաբանական հարցերում ի՞նչ իրավունք ունեն նրանք միջամտելու եւ ինչ մեղք ունեն գնդերեսները, եթե չեն ուզում ընդունել եկեղեցու դեմ շարժումը։ Նախ այդ հարցի մի հատվածին, ինչ վերաբերում է բանակում հոգևոր ծառայությունը կրճատվելուն, Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը պատասխանել է, որ չի կրճատվում եւ սկզբում հրապարակում էր, որ դուրս է գալիս հոգևոր ծառայությունը բանակից, ընդամենը կառուցվածքային փոփոխություն է լինում, որը ես կարծում եմ ճիշտ եւ բնական, այսինքն երկու տեղից կառավարում բանակային պրոցեսում եւ առհասարակ ոչ մի պրոցեսում ինքը կառավարման էֆեկտիվ մոդել չէ։ Վստահ չեմ, որ այդ քահանաները, մեղմ ասած վստահ չեմ, որ այդ քահանաները, ում դուք մեջ բերեցիք առանց անունները տալու, իրենք ճիշտ ինֆորմացիա են ասում, որտեղ նախկինում եւս ունեցել ենք ցավոք սրտի բազմաթիվ դեպքեր, երբ որ քաղաքացիները կեղծ ինֆորմացիա են տվել, քահանաները։ Համատարած կեղծ ինֆորմացիա են տարածում։ Չէ, համատարած կեղծ ինֆորմացիա չեն տարածում, շատերը ճիշտ ինֆորմացիա են տարածում, խոսելով եկեղեցում առկա խնդիրների մասին, պրոբլեմների մասին, այսինքն այնպես չի, որ ամբողջ քահանաները Կտրիչ Ներսյանի քաղաքական գիծն են առաջ տանում, ընդհակառակը կան բազմաթիվ հոգևորականներ, ներառյալ բարձրաստիճան հոգևորականներ, թեմերի առաջնորդներ, եպիսկոպոսներ, արքեպիսկոպոսներ, ովքեր համարձակություն են ունեցել բարձրաձայնել եկեղեցում առկա խնդիրների մասին, եւ ես եւս մեկ անգամ ողջունում եմ այդ հոգեւորականների խիզախ կեցվածքը։ Այսինքն, բացառում եք գեներալների միջամտությունը։ Ես բացառում եմ ապօրինի ցանկացած միջամտություն իշխանության կողմից, մենք այդ խնդիրը չունենք, այդպիսի խնդիր մեր օրակարգում չկա եւ հետեւաբար իշխանության կողմից ցանկացած օղակում կլինի դա թիմեր, կլինի մարզային կառավարում, կառավարություն, թե զինվորականներ, այո, բացառում եմ։ Պարոն Խուդաթյան, որպես նախարար ճանապարհների որակը դուք Մենք 2025 թվականի ընթացքում ճանապարհային ցանցի էական բարելավում ենք ունեցել, ներառյալ որակական չափանիշները։ Արդյոք կատարյալ են կառուցվում ճանապարհները, ոչ, որովհետև դրանք ռեսուրսների խնդիր են, բայց նաև շինարարական ընկերությունների եւ առաջին հերթին շինարարական ընկերությունների ռեսուրսների խնդիր են, բայց այն, որ այս ուղղությամբ էական դրական առաջընթաց կա, դրա մասին փաստում են նաև քաղաքացիները։ Պիտի ասեմ, որ մենք նախորդ տարվա ընթացքում շուրջ 3 անգամ ավելացրել ենք պետական լաբորատորիայի միջոցով լաբորատոր հետազոտությունների ծավալը, մենք շուրջ 11,000 լաբորատոր նմուշառում ենք իրականացրել, պետական միջոցներով կառուցված եւ ճանապարհային դեպարտամենտի պատվերով կառուցված բոլոր ճանապարհներից նմուշառում է իրականացնում պետական լաբորատորիան, այդ մասով ավելի քան 4000 նմուշառում ենք իրականացրել, ինչը եռակի ավել է, քան 2024 թվականին իրականացրածը։ Մենք ավելացնում ենք նաև ճանապարհային դեպարտամենտի կարողությունները, շինարարները ավելացնում են նաև իրենց կարողությունները, նոր տեխնիկա, ավելի պրոֆեսիոնալ աշխատուժ, եւ մենք գնում ենք ճանապարհային ցանցի յուրաքանչյուր տարի ավելի բարելավման ճանապարհով եւ վստահ որ քաղաքացիները դա նկատում են եւ առնվազն իրենցից ստացած ինֆորմացիան դրա մասին են խոսում։ Նույն քաղաքացիներն ասում են, եթե որակով լինենք, հասարակ ավից, երբ որ ավ ենք անում, բնապահպանման այդ աշխատանքներով պայմանավորված, չէր քանդվի ասֆալտը։ Ճանապարհային դեպարտամենտը, որի պատասխանատուն նաև մեր նախարարությունն է եւ քաղաքական պատասխանատուն առաջին հերթին ես եմ, չի կառուցել գեթ 1 կիլոմետր այնպիսի ճանապարհ, որի վրա աղ լցնելուց հետո ճանապարհը քանդվի։ Իսկ որ Երևանում քանդվում է, դա ինչի՞ մասին է խոսում։ Ես վստահ չեմ, որ Երևանում նոր կառուցված ճանապարհ է քանդվել եւ աղի պատճառով, իմիջիայլոց մենք նախորդ տարի, չգիտեմ նոր կառուցված ճանապարհի մասն է խոսքը թե չէ, բայց մենք նախորդ տարի լավ փորձ ենք ունեցել Երևանի քաղաքապետարանի հետ, նաև Երևան մտնող ճանապարհների հիմնանորոգման մասով, գիտեք, դեպի Կորեայի ձորի հայտնի ճանապարհն է նախորդ տարի վերանորոգվել ճանապարհային դեպարտամենտի կողմից, դեպի Զվարթնոց օդանավակայան գնացող ճանապարհն է վերանորոգվել, որը կրկին Երևանի ճանապարհ է, դեպի Աշտարակ գնացող հատվածն ենք վերանորոգել եւ պլանավորում ենք քաղաքապետարանի մեր գործընկերների հետ նաև 2026 թվականին համատեղ աշխատանքներ իրականացնել, այսինքն ճանապարհային դեպարտամենտին առաջիկայում կտեսնեք նաև Երևանում ճանապարհաշինական աշխատանքներում ներգրաված։ Պարոն Խուդաթյան, վարչապետը շաբաթներ առաջ հայտարարեց, որ հեցի հարցով շուկայական արժեքի գնահատման գործընթաց է ընթանում։ Ես ուզում եմ իմանալ, ինչ ընկերություն է այդ գնահատումը իրականացնում, ինչ փուլում է հիմա այդ պրոցեսը, ինչ կարող եք այս պահին հայտնել, եւ այդ գնահատումը իրականացնում է, որ սեփականատերերին ինչ-որ գին արդեն առաջարկվի վաճառքի համար, թե իշխանությունը արդեն որոշել է գնալ գերակա շահ ճանաչելու ճանապարհով եւ այս գինը որոշվելու է հենց այս նպատակով, որ գերակա շահ ճանաչվի։ Թույլ տվեք, ես չմեկնաբանեմ, Հանրապետության վարչապետը այդ պահին ունեցած ամբողջ ինֆորմացիան փոխանցել է, եթե այլ հավելյալ ինֆորմացիա տալու անհրաժեշտություն լինի, ապա կամ վարչապետը կամ մեր նախարարությունը կամ պետական այլ գերատեսչություններ կասեն, այս պահին ինֆորմացիան այնպիսին է, ինչպիսին կա, որոշակի աշխատանքային հարցեր կան, որոնց մասին չեմ ուզի այս ֆորմատով բարձրաձայնենք, եթե կուսակցական հարցեր կան, կպատասխանեմ։ Լավ, մի հարց էլ, պարոն Խուդաթյան, բայց ոչ Ուրեմն, հարգելի գործընկերներ, վերջին հարցը, որպեսզի այս ընդմիջումը չավարտված հասցնեմ վերադառնամ աշխատանքի։ Պարոն Խուդաթյան, այն երկաթուղու այն հատվածները, որոնք վարչապետը ասում էր, որ ռուսական կողմի վերահսկողության ներքո են եւ եթե իրենք դա պատշաճ ժամկետներում չանեն, մենք կանենք։ Որոշում կա այս հարցում ի վերջո, մենք անելու ենք, թե ռուսական կողմից հնչող ազդակները, որ իրենք պատրաստ են անել, թե Հայաստանը քննարկելու է այդ սցենարը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը շարունակում է աշխատանքը ռուսական կողմի գործընկերների հետ, մասնավորապես առաջին հերթին Երասխի եւ Ախորիկի հատվածում իրենց ներգրավվածությամբ աշխատանքներ իրականացնելու համար։ Ես նախորդիվ ասել եմ, որ իմ տպավորությունը այնպիսին է, որ առնվազն այդ երկու հատվածների մասով մենք որոշակի ըմբռնում ունենք ռուսական կողմի հետ եւ որոշակի պայմանավորվածության կհանգենք, կարծում եմ առաջիկա օրերին դրա պատասխանը կունենանք։ Եթե ստացվի այնպես, որ իրենք անեն, դա շատ ավելի լավ, կգնանք այդ ճանապարհով, եթե ինչ-որ հարցեր խանգարեն, չնայած իմ ըմբռնումը այնպիսին է, որ պիտի հարցեր չլինեն, որոնք առնվազն Երասխի եւ Ախորիկի մասով խանգարեն, այդ դեպքում, եթե այդպիսի հանգամանքներ լինեն, Հայաստանի Հանրապետության կառավարությունը ինքը կվերականգնի նշված հատվածներում երկաթգիծը, որովհետեւ դա ապաշրջափակման տրամաբանության կարևոր կետերից մեկն է, ինչի ուղղությամբ մենք շարժվում ենք։ Ռուսական կողմն է ներդրում անելու։ Եթե իմ ասած առաջին տարբերակով լինի, այո։ Այսինքն իրենք պատրաստակամություն հայտնել են կոնկրետ Իմ ունեցած տպավորությունը, որը ես ստացել եմ աշխատանքային պրոցեսների արդյունքում, մենք մոտ ենք այս հարցով պայմանավորվածություն ձեռք բերելուն, բայց քանի որ խոսքը երկու կողմերի մասին է, թույլ տվեք ժամանակից առաջ չընկնեմ եւ երբ որ գա պահը դրա մասին հայտարարելու, կհայտարարվի, եթե կանի ռուսական կողմը, ապա կանի ռուսական կողմը, եթե չէ, կանի Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Բանակցությունները դուք եք վարում։ Բանակցություններում ներգրաված է նաև տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը, իմ տեղակալ պարոն Սիմոնյանը, որ համակարգում է տրանսպորտի ոլորտը, ինքը ակտիվ քննարկումներ ունի Ռուսաստանի գործընկերների հետ այս մասով, երկաթուղու գործընկերների նկատմամբ։ Պարոն Խուդաթյան, իսկ մյուս մասերով, վարչապետի նշած մյուս հատվածներով, որոնք եւս նույն այդ ապաշրջափակման Իմ նշած հատվածների մասով է բանակցությունները ռուսական կողմի հետ, մյուս հատվածների մասով տարբեր լուծումներ կան, բայց հարգելի գործընկերներ, այս ֆորմատը այն ֆորմատը չի, որտեղ կուզեմ խոսել սրա մասին։ Բանակցությունները մեկնարկեցին այն բանից հետո, երբ վարչապետը հայտարարեց այդ հատվածների վերանորոգման Ես չեմ ֆիքսի վարչապետի հայտարարությունից առաջ է եղել թե հետո, բայց ոչ թե պայմանավորված է հայտարարությամբ, այլ կա անհրաժեշտություն, որի շուրջ հանրապետության վարչապետը ցանկություն է հայտնել հայտարարություն անել եւ հայտարարություն արել, հիմա կդժվարանամ հստակ ժամ, քիչ տարբերությամբ գուցե լինի։